Սրտանոթային հիվանդությունների շարքում ամենահաճախ հանդիպողներից է սրտամկանի ինֆարկտը։ Ինչի մասին ավելի մանրամասն կզրուցենք սրտաբան Տաթևիկ Գաբրելյանի հետ։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Կասեք, ինչ են ես ներկայացնում սրտամկանի ինֆարկտը։ Սրտամկանի ինֆարկտը կամ այլ կերպ ասած սրտի կաթվածը դա արյունահոսքի նվազումը կամ խանգարումն է, որը բերում է սրտամկանի վնասման։ Տարբեր սրտամկանի ինֆարկտի երկու տարբերակ ենք տարբերում, էստելևացիով սրտամկանի ինֆարկտ, երբ որ անոթը ամբողջությամբ փակված է լինում տրոմբով, եւ առանց էստելևացիա, երբ որ տեղի ունենում ոչ թե արյունամատակարման ամբողջությամբ նվազում, դադարում, այլ նվազում։ Իսկ ինչ ախտանշաններով էի հայտ գալիս։ Ցավ կրծքավանդակում, հայրող ճնշող բնույթի ցավ, որը ուղեկցվում է դեպի կոկորդում խեղտոցի զգացումով, սառը քրտինքով, ճնշման անկումով, ձեռքերում ցավով եւ կախված նրանից, թե պացիենտը ինչ այլ քրոնիկ հիվանդություններ ունի, կարող է արդեն կլինիկական ընթացքը մի փոքր փոփոխվել, օրինակ շաքարային դիաբետով հիվանդների պարագայում, երբ որ նրանց մոտ ցավային ռեֆլեքսները բթանում են, կարող է արտահայտվել շնչարգելությամբ։ Կանանց մոտ կտարեց պացիենտների մոտ ավելի հաճախ լինում է էպիգաստրա շրջանում ցավեր, ձեռքերում ցավեր եւ նմանատիպ այլ կանգատներ։ Լինում են հիվանդներ, երբ որ ինֆարկտի, այսպես ասած, սկսումից առաջ կանգատվում է միայն ստամոքսի ցավից, այդպես հնարավոր է։ Այո, դե ինչպես նշեցի, հատկապես կանանց եւ տարեց պացիենտների մոտ էպիգաստրալ շրջանի ցավերը, այսինքն ձեր ասած ստամոքսի ցավերը, դրանք կարող են վկայել սրտի իշեմիկ հիվանդության մասին, որը կարող է հետագայում վերածվել արդեն սրտամկանի ինֆարկտի։ Այսինքն, երբ որ պացիենտը ունի էպիգաստրալ շրջանի ցավեր, չպետք է միայն սահմանափակվել ստամոքսի ստուգումներով գաստրոէնտերոլոգի մոտ այցելությամբ, այլ նաև պետք է բացառել սրտի իշեմիկ հիվանդությունը եւ այցելել սրտաբանի։ Իսկ ինչպես է ախտորոշվում սրտամկանը։ Սրտամկանի ինֆարկտը առաջին հետազոտությունը, որ արվում է, դա ՀԿԳ հետազոտությունը, շատ մեծ նշանակություն ունի ճիշտ անամնեստիկ տվյալները, էխոսրտագրությունը եւ այլն միջոցով գոյություն ունի տրոպոնին տեստ, որը որ երբ որ ոչ ՀԿԳ փոփոխություններ են դիտվում, ոչ էխոսրտագրության փոփոխություններ չեն հայտնաբերվում, բայց երկարատև ցավը արդեն բերում է այլն մեջ տրոպոնինի մակարդակի բարձրացման, այսինքն դա հատուկ մարկեր է, որով որոշում ենք սրտամկանի վնասման աստիճանը, եւ դա նույնպես կարող է դա այն պարագայում, երբ որ արդեն ճունենք այդ փոփոխությունները, դա կարող է մեզ հստակեցնել ինֆարկտ ունենք թե ոչ։ Այսինքն գաղտնի շրջանն էլ անգամ ախտորոշվում է։ Գաղտնի շրջան չի կարելի դա անվանել, դա խոսքը գնում է այն մասին, երբ որ կարող է լինել սրտամկանի ինֆարկտ առանց ԷԿԳ եւ առանց էխո փոփոխությունների, բայց կարդիոմիոցիտների վնասում արդեն տեղի ունենա։ Դրա հետևանքով արդեն այրան մեջ բարձանում է տվյալ մարկերը, եւ դա արդեն առաջին ցուցանիշներից է, որը մեզ հուշում է, որ սրտամկանի ինֆարկտ է եւ պետք է հրատապ հիվանդը անհրաժեշտ միջոցառումները ստանա։ Իսկ որ տարիքային խումբն է ավելի ռիսկային գոտում գտնվում։ Ռիսկային շատ բարձր է, ավելի շատ կասեմ տղամարդկանց մոտ է ռիսկը ավելի բարձր, հատկապես երբ որ կա վնասակար սովորությունների չարաշահում, ծխախոտի օգտագործումը, եւ 40-ից հետո ռիսկը բարձրանում է։ Իսկ կանանց մոտ արդեն երբ որ սկսում է իրենց պոստմենոպաուզալ շրջանը, նրանք ռիսկով արդեն հավասարվում են տղամարդկանց։ Իսկ ի՞նչ նպաստող գործոններ կան։ Ռիսկի ֆակտորներն են ժառանգական ֆակտորը, ինչպես նշեցի արդեն, վնասակար սովորությունները, ոչ ճիշտ ապրելակերպը, սպորտով չզբաղվելը շատ մեծ դեր ունի նստակյաց կյանքը, այսինքն մեր հասարակության մեջ պացիենտների գրեթե 90%-ը վարում է պասիվ ապրելակերպ, ճարպակալում, եւ պլյուս արդեն կա ժառանգական ֆակտոր, ռիսկի ֆակտորներ, այսինքն վնասակար սովորությունների չարաշահում, որն էլ բերում է արդեն սրտանոթային հիվանդությունների ռիսկի բարձրացման։ Իսկ այդ վնասակար սովորությունները, սպորտով չզբաղվելը, կարող ենք ասել, որ դրանով նաև երիտասարդացել է մի փոքր այս հիվանդությունը, ավելի հաճախ չէ՞։ Այո, իհարկե, այո, հիմա ավելի երիտասարդացել է, երբ ստատիստիկորեն նայում ես, նախկինում ավելի հաճախ հանդիպում էր 50-ից եւ հարցր տարիքում պացիենտների մոտ, հիմա վերջին ստատիստիկ տվյալները հատկապես ներհիվանդանոցային պայմաններում տեսնում ենք, նույնիսկ հիմա 35 տարեկան սրտամկանի ինֆարկտով պացիենտներ են կընթանում, որը որ
շատ զարմանալի է ու դա բերում է, դա եւս մեկ անգամ ապացուցում է, որ սխալ ապրելակերպը շատ մեծ նշանակություն ունի հիվանդության վաղ զարգացման պարագայում։ Իսկ երբ որ դեպքը տեղի ունենում կամ ինչ որ տարածքում կամ տանը, առաջին ինչ բժշկական օգնություն պետք է ցուցաբերել, որ կարևոր գործոններն են։ Պետք է հրատապ նախ դիմել շտաբ օգնության, պետք է հիվանդը անպայման անշարժ դիրքով լինի, այսինքն շարժունակությունը սահմանափակել, չթողել, որպեսզի հիվանդը քայլի շարժվի, եւ շտաբօգնության արդեն մոտենալուց հետո, երբ արդեն կասկած կա սրտի սուր կորոնար համախտանիշի, անհրաժեշտ միջոցառումները արդեն կձեռնարկեն եւ տեղափոխել հրատապ հիվանդանոց, որպեսզի կատարվի արդեն կորոնարոգրաֆիա, այսինքն կորոնար անոթների անգիոգրաֆիա, ախտորոշել, որ անոթն է խնդիրը եւ հրատապ արդեն կանխարգելել, այսինքն ստենդավորման ճանապարհով կամ եթե բազմանոթային հիվանդություն է լինում, այդ դեպքում արդեն մտածել աորտոկորոնար շունտավորման մասին։ Ստենդավորումից հետո կարող ենք ասել, որ հիվանդը լիովին բուժվել է եւ այլևս դեղորայքի եւ բուժման կարիք չունի։ Ոչ, նմանատիպ հասկացողություն չկա, սրտի իշեմիկ հիվանդությունը չի բուժվում, հիվանդությունը ուղղակի կանխարգելում ենք, այսինքն տվյալ պահին փրկում ենք հիվանդի կյանքը, հնարավորինս փորձում ենք խուսափել ինֆարկտի զարգացումից, որպեսզի սրտամկանի վնասում տեղի չունենա, բայց հիվանդությունը որպես այդպեսին չենք բուժում, այլ կանխարգելում ենք։ Իսկ երբ եւ ինչու է անհրաժեշտ լինում կրկնակի ստենդավորում կատարել սրտի։ Երբ ունենք արդեն կորոնար զարկերակների նեղացումներ, որը դեռ չի վերել սրտամկանի սուր ինֆարկտի, բայց քանի որ այդ աթերոսկլերոտիկ վահանիկներ են կուտակում եւ դրանք ցանկացած պահի կարող են անկայունանալ եւ նոր ինֆարկտի զարգացման պատճառ հանդիսանալ, եւ տվյալ անոթի նեղացման աստիճանը արդեն ցուցված է, նեղացման աստիճանով պայմանավորված ցուցում կա ստենդավորման, անպայման պետք է ստենդավորվի եւ չսպասենք, որպեսզի զարգանա ինֆարկտ, այսինքն սրտամկանի վնասում եւ հետագա իրական անկի ոչ միայն կյանքի որակի հետ կապված, այլ նաև իր կյանքի տևողության վրա ազդեցության պատճառով պետք է հնարավորինս շուտ կանխարգելել եւ նվազեցնել հետագա ինֆարկտների զարգացման ռիսկը։ Նաեւ վերջերս մի հոդված կարդացի, որտեղ գրված էր, որ այսպես ասած ինֆարկտի ավելի բարենպաստ ժամը առավոտյան ժամը 6-ից 12-ը, այդ ժամային գրաֆիկը ընկած հատվածը։ Ինչ կասեք դրա մասին, կա ինչ-որ կոնկրետ ժամային։ Ընդհանրապես եթե նայենք ցանկացած հիվանդություն գիշերային ժամերին ավելի ագրեսիվանում են, զուտ դրանով կարող եմ բացատրել, բայց չէ, ժամային գրաֆիկը այդքան չեմ շեշտի, ինչքան կարևոր նպաստող պայմաններն են հիմնականում ցուրտ եղանակը, երբ որ անոթները սպազմի են ենթարկում եւ հիվանդությունը ավելի ագրեսիվանում է։ Շատ կարևոր է ֆիզիկական ծանրաբեռնվածությունը, երբ որ ունենք անոթում արդեն նեղացման աստիճան եւ ֆիզիկական ծանրաբեռնվածությունը բերում է սնուցման խանգարման, ավելի մեծացման, որովհետեւ ֆիզիկական ծանրաբեռնվածության ժամանակ թթվասնի պահանջումը մեծանում է, իսկ մատակարարումը նվազում, որի հետևանքով ռիսկը ավելի մեծանում է, այսինքն եթե ունեն կորոնար անոթի նեղացում եւ ֆիզիկական ծանրաբեռնվածության չարաշահում, այդ դեպքում արդեն ռիսկը ավելի բարձր է լինում, իսկ եթե որ արդեն կորոնար անոթի նեղացման հարցը կարգավորվել է կոպիտ ասած, այսինքն ստենդավորվել է եւ տվյալ հատվածում այլևս նեղացում չունենք, ֆիզիկական ծանրաբեռնվածության սահմանափակում ունենք այլևս։ Իսկ հնարավոր է ինֆարկտը կանխարգելել։ Այո, ստենդավորման ճանապարհով։ Միայն ստենդավորումից դեղորայքով հնարավոր է։ Դեղորայքով միայն եթե անոթը դեռ հասու չի ստենդավորման եւ օրինակ ունենք 60%, 50%, 40% նեղացում, այդ պարագայում կարող ենք դեղորայքով կանխարգելել հետագա նեղացումը, այսինքն փորձել հնարավորինս կասեցնել, դանդաղեցնել այդ զարգացումը։ Այո, հնարավոր է, բայց ոչ ոք չի կարող կանխատեսել ինչ ժամանակահատվածում որ պացիենտի մոտ կլինի։ Իհարկե մեծ դեր ունի նաև պացիենտի ապրելակերպը, դեղորայքի ճիշտ ժամանակին ընդունումը, որովհետև որոշ պացիենտներ մինչև որ ցավ չեն ունենում, իրենց հիվանդությանը լուրջ չեն վերաբերվում։ Շնորհակալ ենք հետաքրքիր զրույցի եւ մեր հրավերը ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերի եւ հաճելի զրույցի համար։ Զրուցակիցս այսօր սրտաբան Տաթևիկ Ափրելյանն էր։ Եղեք առողջ, կհանդիպենք։